Նախոր տեսանյութում մենք միասին դուրս բերեցինք մի բառաձև, որի միջոցով կարող ենք հաշվել այնքանիսի պատահույտների, հավանականությունը, ինչպեսին օրինակ, այն դետումներից կայի Զամբյուղի մեջ ընկնելու հավանականությունը, կամ նույն հաջորդությամբ կարող ենք վերցնել օրինակ այն դետումներից կաթվով դետումների ցախողման հավանականությունը, եւ այսպես շարունակ։ Այս տեսանյութում եկեք սահմանենք մի պատահական մեծություն եւ Հաշվենք այդ opathological մեծության հավանականությունների բաշխումը։ Ունենք մի xopathological մեծություն, որը ցույց է տալիս, ենթադրենք, եթե ունենք 6 նետումներ, ապա ցույց է տալիս 6 նետումներից զամբյուղի մեջ անկած նետումների քանակը։ Այսինքն, 6 նետումներից 6 նետումների դեպքում հաջողված նետումների քանակը այսպես գտնենք հաջողված netumների քանակ Ահա, այսպես։ Եվ ինչպես նախորդ օրինակներից մեկում մենք որոշել էինք Զամբյուգի image-ինգտելու հավանականությունը, այսինքն հաջողելու հավանականությունը վերցնենք 70%։ Ահա։ Նշանակենք սա այո, ահա, ինչպես եւ այստեղ գրված է։ 70% on հավասար է 70% կամ 0.7 0.7, ահա։ Ինչպիսի արժեքներ կարող է ընդունել x պատահական մեծությունը։ Բնականաբար, եթե մենք ունենք 6 դետումներ, ապա x-ը կարող է ընդունել 0-ից 6 արժեքները։ Եկեք հերթով հաշվենք, թե որքան է այդ արժեքների յուրաքանչյուրի ընդունման հավանականությունը։ Ուրեմն, նախ սկսենք 0-ից։ Հաշվենք P x = 0։ Այս դեպքում մենք 6-ից ընտրում ենք 0 դետումներ։ Ուրեմն ունենք 6 0, ահա այսպես։ Անկամ 0.7-ի 0 աստիճան, քանի որ մես հետ է քրկնում է հաջողված դետումների քանակը, մենք այստեղ ունենք x = 0, հետեւաբար հաջողման հավանականությունը պետք է բարձրացնենք 0 աստիճան։ Եվ անկամ մյուս ելքի հավանականություն, որը 1 - a-ն է այսինքն 1 / 0.7, որը հավասար է 0.3-ի։ Անկամ 0.3-ի, ապա այն ոչ թե 0 աստիճան, այլ n / k աստիճան, այսինքն 6 / 0 աստիճան, որը հավասար է 6-ի։ Ահա։ Եվ սա մոտավորապես հավասար է, ես իրականում նախորդ հաշվել եմ բոլոր հավանականությունները, որտիսի մենք ավելոր ժամանակ չծախսենք այս տեսանյութում ուրեմն սա մոտավորապես հավասար է 0.001-ի, որը եթե արտահայտենք տոկոսի տեսքով, ապա այն հավասար կլինի մոտավորապես 0.1%-ի։ Շարժվ advancement-ենք հաջորդ արժեքին։ Ուրեմն x-ը կարող է ընդունել նաև 1 արժեքը։ Հաշվենք x-ի 1 արժեք ընդունելու հավանականությունը։ Այն հավասար կլինի 6-ից ընտրում ենք 1։ Այսինքն այս թիվը ցույց է տալիս, թե ինչ եղանակներով 6 դետումներից մեկը կարող ենք հաջողել։ Սա բազմապատկում ենք։ Քանի որ x-ը նորից ցույցեր տալիս հաջողված դետումների քանակը, մենք պետք է հաջողման հավանականությունը, այսինքն 0.7-ը բարձրացնենք x-ի ընթունած արժեքը։ 1։ Եվ բազմապատկենք հակառակ ելքի հավանականությունը, այսինքն 0.3-ի 6-ը / 1, այսինքն -1, այսինք, 5 աստիճան։ Եվ սա մոտավորապես հավասար է 0.01։ Եվ որն էլ հավասար է մոտավորապես 1%-ի, ահա։ Անցնենք առաջ։ Ունենք P x-ը հավասար է 2-ի։ Սա նախորդ տեսանյութի օրինակն է, երբ մենք entrում ենք 6-ից 2-ը, բազմապատկում ենք 0.7-ի քառակուսիով, քանի որ հաջողված net-ումների Քանի որ հաջողման հավանականությունը 0.7 է եւ ցանկանում ենք որ 6 դետուներից 2-ը հաջողվի, եւ սա բազմապատկում ենք 0.3-ի 6/2, 4 աստիճան։ Սա մոտավորապես հավասար է 0.06-ի եւ որն էլ հավասար է մոտավորապես 6%-ի։ Շատ լավ։ X-ը կարող ենք անցնել 3 հարժեքը։ Px-ը հավասար է 3, ահա։ Ուրեմն 6-ից ընտրում ենք 3։ Բազմապատկում ենք 0.7-ի 3 աստիճան եւ բազմապատկում ենք 0.3-ի նորից 3 աստիճան, քանի որ 6 + 3 = 3-ի։ Սա մոտավորապես հավասար է 0.185։ Եվ որն էլ մոտավորապես հավասար կլինի 18.5%։ Ահա այսպես։ Այնուհետև մենք ունենք 4 արժեքը։ Px-ը հավասար է 4։ Նորից պետք է 6-ից ընտրենք 4-ը։ Բազմապատ կենք հաջողման հավանականության 0.7-ի 4 աստիճանով եւ բազմապատ կենք ցախողման հավանականություն 0.3-ի 6 ^ 4 աստիճան։ Խարակուսի։ Սա մոտավորապես հավասար կլինի 0.324-ի, որն էլ մոտավորապես հավասար է 32.4 %։ Մնաց ընդհանրեն 2 արժեք։ Ուրեմն մենք ունենք P X-ը հավասար է 5 արժեքը, որը կհաշվենք ահա այսպես, 6-ից կտրենք 5-ը, կբազմապատկենք 0.7-ի, 5 աստիճան եւ կբազմապատկենք 0.3-ի, քանի աստիճան 6/5, այսինքն 1 աստիճան, որը մոտավորապես հավասար է 0.303, ահա այսպես։ Սա էլ մոտավորապես հավասար կլինի 30.3%։ Եվ վերջում մենք ունենք px-ը հավասար է 6։ 6-ից ընտրում ենք 6-ը։ Եվ բազմապատկում ենք 0.7-ի 6 աստիճանով, բազմապատկում ենք 0.3-ի 0 աստիճանով։ 6-ը / 6, 6 = 0-ի։ Սա մոտավորապես հավասար է 0.118, որն էլ մոտավորապես հավասար կլինի 11.8%-ի։ Ահա։ Իրականում, եթե նկատեցիք, համոзоած են որ սկզբից էլ գլխի էի կընկեր, որ մենք ունենք x-ի պատահական մեծության բինոմական ճաշխում, քանի որ այստեղ մենք օգտագործել ենք, տեսեք, երկանթամի գործակիցները Ինչպես հիշում եք, եթե պատահական մեծության bashkhumը բիռոմական է, ապա մենք ունենք համաչափ bashkhum։ Բայց դուք այստեղ մի անգամից ինձ կնթաթեք եւ կասեք, ինչպես կարող է նոմ անբան տեղի ունենալ, չէ՞ որ մենք այստեղ չունենք համաչափ bashkhum։ Ունենք 0.1%, 1.6, 18.5%, 32.4, 30.3, 11.8% այստեղ ոչ մի համաչափության մասին խոսք գնալ չի կարող։ Իրականում այստեղ համաչափ են ոչ թե այս վերสนական հավանականությունները, այլ երկանթամի գործակիցները։ Տեսեք, 6-ից ընտրել 0 նույնն է, ինչ 6-ից ընտրել 6-ը, եւ երկուսն են հավասար են 1-ի։ 6-ից 1 ընտրելու եւ 6-ից 5 ընտրելու եղանակները հավասար են, այսինքն 5 եղանակով կարող ենք ընտրել 6-ից 1-ին եւ նույն 5 եղանակով կարող ենք 6-ից ընտրել 5-ին։ 6-ից ընտրում ենք 2 եւ 6-ից ընտրում ենք 4 15 ձևով։ Ահա հավասար է 15-ի եւ 6-ից 3-ն հանելու եղանակները 20-ն են Այս դեպքում մենք արդեն ունենք համաչափություն 1 1 5 5 15 15 եւ 20։ Իսկ թե ինչու՞ մեր վերջնական պատասխանները հավանականությունները համաչափ չեն։ Պայմանավորված են նրանով, որ ելքերի հավանականությունները տարբեր են, այսինքն մենք չունենք հավասարահնարավոր ելքեր, ինչպես օրինակ մեխանի տեսանյութի առաջ, երբ մենք քննարկում էինք չկեղծված մետաղադրամը netելու հավանականությունների բաշխումը։ Այդ դեպքում մենք ունենք համաչափ բինոմական բաշխում, քանի որ յԵ զինանշան ընկնելու եւ թիվ ընկնելու հավանականությունը 0.5 էր 1/2 իսկ այս դեպքում մենք ունենք 0.7 հավանականություն որ գտնակ կգտննի զամյուղի մեջ եւ 0.3 հավանականություն որ կձախողենք եւ այս պատճառով էլ x պատահական մեծությունը ունի ոչ համաչափ բայց բինոմական ճաշքում խորհուրդ են տալիս այս դեսայունից հետո կառուցել x պատահական մեծության հավանականությունների ճաշման դիագ್ರಾմը դուք ունեք բոլոր տվյալները ունեք x-ի արժեքները եւ այդ արժեքների ընդհանուր հավանականությունները Այս դիագ್ರಾմը կօգնի ձեզ ավելի պատկերավոր ձևով հասկանալ Xopathological մեծության bashkhum